Մենյուները զբաղեցել են այստեղում, մի քիչ հետո կանադառնանք դեռևս ռեգբին, բայց մինչ այդ ես առաջարկում եմ, որպեսզի մենք հրավիրենք մեր հաջորդ հյուրին, ով շատ սպորտային է, շատ սիրված, շատ ճանաչված, դիմավոր եք բարձր ծափեր ներքո, սիրված հաղորդավար եւ ռադիո հաղորդավար Իգոր Գլումով, շատ բարձր ծափեր. Բարձր! Բարի երեկո, Գորջան, բարի գալուստ։ Բարի սպորտ ակումբա երեկո, այո։ Սպորտ կլաբ, մենք Ոտներս խերով լինի։ Խերովա, խերովա Գորջան, անցի առաջ։ Անցել եմ արդեն, լուր ասեմ։ Մենք շատ լավ ենք մեզ զգում, երբ մեզ մոտ գալիս են սպորտային մարդիկ, սպորտային հայտնի մարդիկ, խնդրում եմ բացատրի մեզ, պատմի մեզ ինչ սպորտաձևերով ես զբաղվել։ Ջուդո։ Եվ վերջակետը։ 6 տարեկանից մինչև 22-23։ Բրավո։ Բրավո։ Ամենամեծ հաջողությունը ո՞րն է եղել։ Ամենամեծ հաջողությունը Սպարտակի բաց առաջնություն եմ հաղթել, հավաքականում եմ կպե։ Այն ժամանակ հայկական ջուդոյում կային խնդիրներ, երևի թե քանի որ մենք ապրում ենք սովետական միությունում, այդպիսի չգրված օրենք կար, որ հայ ջուդոյիստները լավագույն զբաղվում էին սամբոյով, իսկ վրացի լավագույն սամբիստները զբաղվում էին ջուդոյով։ Այդպիսի պատճառով հայկական սամբոն է շատ ուժեղ և վրացական ջուդոն կիսել է ինտենց, իսկ հիմա փորձում են ապացուցել, որ նաև հայկական ջուդոն է ուժեղանում, ու հույս ունենք, որ կստացվի, բարևում են Ֆերդինանդ Կարապետյանին, մեր Եվրոպայի չեմպիոնին։ Շատ լավ, եկեք ծափարենք։ Շատ լավ, իսկ այսօր ինչ սպորտաձևով ես զբաղվում եւ ինչ այսօր փորձում եմ գնալ մարզա ջիմ, ոնց է հայերեն, մարզասրա, քանի որ ունեմ մարզաջիմ, այո, քանի որ ունեմ սպորտային տրավմաներ, ծնկների հետ կապված եւ մեջքի հետ խնդիրներ, այդպես պատճառով գնում եմ, փորձում եմ ինձ մի քիչ ձիգ պահել, որ այդ տրավմաները մի քիչ քիչ իրենց մասին շշուկով կամ բարձրաձայն ինչ-որ բան ինձ ասել։ Շատ լավ, մենք բոլորս գիտենք, որ դու ռադիո հաղորդավար ես, հեռուստա հաղորդավար ես, որպեսզի չտանք հարցը, որն ես ավելի շատ սիրում, որ ոչ մի մասնագիտությանը չնեղացնես, գլխավոր տարբերությունները որոնք են, բարդությունները ու հեշտությունները, որտեվ մարդիկան առաջին հայացքից իրենց համար նույնն է։ Իրականում բացի նայած, որ ռադիոյում կարա մարդը հակնված չլինի, դե հինց հիմա կարա տրուսիկով լինի, մոգությունը գնացել է ռադիոյի ցավոք սրտի, քանի որ ռադիո հաղորդավարնել են դարձել տեսանելի, քանի որ բոլոր ռադիոներում կարծես թե կա արդեն տեսախցիկներ եւ on-line ռեժիմում կարող եք դու դիտել, բաց նրանց որ լսում եք։ Բայց այդ մեջիկը չի կորում դրանից ռադիոյի։ Մեջիկը կորում է, ցավոք սրտի, բայց ասեմ, որ եթե դու ռադիոյում ունեցել ես հաջողություն կամ կարում ես լինել լավ ռադիո հաղորդավարը, 100% կարող է դառնալ լավ հերոս հաղորդավար։ Բայց մարդը ասեն գեշա, չի ուզում տենան իրան։ Դե օրինակ ես գեշ եմ, բայց ես չեմ ուզեցել, որ ինձ տենան, ինձ հրավիրել են եւ տեսել են, որ գեշ ես։ Չէ, դե երևի թե ես կարողացել եմ ապացուցել, որ անպայման չի լինել շատ գեղեցիկ, որ դառնալ հաղորդավար։ Ես կամ իմ նմանները, լավ, այդպես ասեմ։ Միակը դու ես։ Այդ պարագայում ոչ թե իմ տեսքով, այլ միակը դու ես, ով հաղորդում ես վարում։ Այդ պարագայում այո, հաստատ։ Շատ հաղորդումներ ես վարում, վերջին ամենահայտնի հաղորդումներից մեկը այդ իմ ամայի եփածը ուրիշն է։ Մենք ես ձևի մի հատ բան ենք մտածել, մոտավորապես այլ ինչ տարբերակներ կարող էր լինել, մոտավորապես այդ նույն ձևաչափի մեջ, մամայի եփածը ուրիշ է, օրինակ պապայի տփածը ուրիշ է, ասենք այդ ձևի փորձենք մրցենք, մի հատ դու, մի հատ ես, բաները եւս։ Պապիի քրֆածը ուրիշ է, ընկերոջ քզարածը ուրիշ է, տատիի պաչածը ուրիշ է, ընկերու պաչածը բավական ուրիշ է, տատին ավելի նոզատան։ Ուրիշի ընկերունը բավշե հարևանի կնոջ պաչացը։ Այո։ Ընդհանրապես հարևանի կինը ուրիշ է։ Այդ արդեն ուրիշ ծրագրից է։ Քերրի հարփածը ուրիշ է։ Քերրի բերած շոկոլադն է ուրիշ։ Հարփածը բավշե ուրիշ է։ Համ շոկոլադն է գալի, համ դաժան փաստորեն ալկոհոլային մանկություն։ Դաժան քերրի։ Այո, դաժան քերրի։ Ողջունեն ենք իմ քերրուն, ու միտ ես զզվում եմ։ Իրականում սիրում ա երևի։
Okay, շատ լավ, Գորջան։ Մենք նաև գիտենք, որ դու շատ մոլի ֆուտբոլի երկրպագու ես ու հայկական ֆուտբոլի մոլի։ Նաև հայկական, այո։ Վերջերս գիտեք, ինչն է հետաքրքիր, վերջերս մեր վարչապետը մի հայտարարությամբ հանդես եկա, որ մինչև 2050 թվականը Հայաստանի հավաքականը պետքա դառնա Եվրոպայի կամ աշխարհի ինչ որ մրցանակակիր։ Հա։ Ֆուտբոլի։ Ինչ ես կարծում, ճիշտ է հույսը կապել մարդկանց հետ, ովքեր դեռ չեն էլ ծնվել։ Քանի որ այն մարդկանց հրա, որոնք որ հիմա կան, հույս չեն կարող դնել, ըստ երևույթի պետք է հույս դնենք նրանց հրա, որոնք դեռ չկան։ Ահ, մոտավորապես հասկացա։ Հասկացար։ Իսկ ներկա պայն Հայաստանի հավաքականի շանսերը ինչպես ես գնահատում։ Եթե լուրջ հարցին պատասխանեմ, դի բոլոր խաղերը հաղթենք, մնացած, որ անցնենք Եվրոպայի առաջնությանը եւ ահոթենք, որ այն թիմերը, որոնք որ հիմա մեզանց բարձր են, իսկ նորնակ Իտալիա հավաքականը 3 խաղ պարտի կամ 2 մինիմում, որը որ կարծես թե ֆանտաստիկայի ժանրից։ Ну, այո, գիտական ֆանտաստիկայի ժանրից է։ Այտենց հիմա ով է աղոթում։ Հայկական ռեգբին ծանոթ է իմ ինչ մեր աղոթում։ Ասեմ, որ իմ կյանքում կար մի փոքրիկ դրվակ, որ ես զբաղվել եմ ռեգբիով։ Սովորում էի այդ ժամանակ մոտավորապես 7-րդ ու 8-րդ դասարանում։ Այդ այն ժամանակ էր, երբ որ ջուդոյով էի զբաղվում։ Ջուդոյիստային ասում են, դու պիտի ռեգբիով զբաղվես։ Չէ, չէ։ Եվ հայ ֆիլմում պետք է նկարանային ֆիլմ Վիլյամ Սարոյանի պատմվածքներից մեկի հիմքի վրա, եւ ռեժիսորը եկել էր մեր պարապմունքներն այր եւ մի քանի հոգի ընտրել էր։ Ընտրել էր, ասել էր, ուզում եք ֆիլմում նկարվենք, ասել ենք այո, ասել էր, բայց դրա համար պիտի գաք ռեգբի պարապեք, որովհետեւ ֆիլմի հերոսը գլխավոր խաղում էր ամերիկյան ֆուտբոլ, իսկ ամերիկյան ֆուտբոլ Հայաստանում առհասարակ այն ժամանակ չկար։ Մարզիչը եկավ, մոտավորապես 1.5 ամիս, 2 ամիս պարապեցինք ռեգբի, հետո ինքը շատ լուրջ իմ ծնողների հետ զրույցեր ունեցա եւ ուզում խնդրում էր, որ ինձ թողին, որ ես գնայի Կրասնայարսկ, որ զբաղվեմ ռեգբիով լուրջ, բայց ծնողներիս ասացին ոչ։ Ֆիլմը նկարահանեցին, ցավոք սրտի ոչ մի տեղ ցույց տվեցին ինչ-ինչ պատճառներով, բայց ռեգբի առանցություն ունի։ Մուտ պատմություն ա եղել քո կյանքում ռեգբի կապված։ Այո։ Շատ լավ։ Մենք ֆուտբոլը եւ ռեգբին որոշենք միքսել քեզ համար։ Հիմա կհայտնվեն էկրանին ֆուտբոլիստների նկարներ, նրանց դեմքերը, որոնք կլինեն ավելի ձվաձև ռեգբիի գնդակին բնորոշ, դու պետքա փորձես զգուշակել, թե որ ֆուտբոլիստն ա իրականում։ Ամեն զգուշակածը քեզ բերում ա միավոր։ Ձեխաձև ավելով, ձվաձև մի քիչ լավ բարձր։ Հայկականը ձվաձև է։ Հա։ Առաջինը։ Ահա։ Սա Երոնա, եթե ես չեմ սխալվում։ Տեսնենք ճիշտ պատասխանը կա։ Այո, Երոնա։ 1-0։ Ստումա ոչ մի սխալ պատասխան չի տալ, բայց ես վստահ ցեզ։ Մյուսը։ Չէ, չեն հուշում, չեն։ Չէ, չեն հուշում։ Ե։ Չեն հուշում, ե։ Դու ցա։ Ֆուտբոլիստ է Ֆրանսիայի հավաքականից, որը որ ցավոք սրտի, ու իմ համար ցավոք սրտի կրոնը փոխել է Ռիբերի, հա, ոնց որ։ Դե, տեսնենք, տեսնենք։ Զլատան Իբրահիմովիչը Իբրան է հաստատ, այո։ 1-1 Ռիբերին նմանացած։ Այ, չէ՞ստա, չես բան չեմ ասում, 1-1 է դառնում։ Բայց ո՞նց Զլատանինը նույնն է գլուխը։ Ահա, մյուսը։ Արա։ Յուրա Մովսեսյան։ Դե, ինձ թվաց արմուշն է։ Սենցել արմուշը, ներ չորտեց արմուշը։ 2-1 օկուն։ Յուրանի միջալ շնորհավորում ենք, կարծես թե վերջապես ակումբ եք թե։ Որ ակումբ, ասեմ ես։ Չեմ կարող ասել հիմա 100%-ով, թող ամեն ինչ ի կատարվի, հետո նոր կիմանա։ Շատ լավ։ Որովհետև նա ասաց, որ եթե ունենա ակումբ, կվերադառնա այդ դեպքում նոր հավաքական, որ լինի լավ ֆորմա։ Այո, մենք սպասում ենք, երբ ծափարենք Յուրան Մովսեսյանին։ Հե լավագույն ռմբարկուներից մեկին ու անցնենք մյուս նկարին։ Մյուսը տեսնենք ով է պատկերված։ Իս այս երկարաձգված ձվաձև Պավել Նեդվեդին ա նման։ Վասիլի Ուտկինը, չի՞։ Չէ, Ուտկինին շատ ծիկեմ։ Պավել Նեդվեդին։ Պավել Նեդվեդ։ Այս հարևանն է ինձ թվում։ Բրավո։ Յուվենտուսի Չեխի հավաքականի լեգենդներից մեկը։ Մյուսը Գրիզման։ Գրիզման։ Ահա, ճիշտ դարա 4-1։ Եվ այստեղ մյուսը։ Այս սովա։ Այս այն է, ազին դոմայի մեջի տղենա։ Ե։ Դու սարի։ Էսի Պելենա։ Էլենա։ Էսի Ռոնալդոնա։ Էսի։ Չէ, սա Յուրանին է մի քիչ նման, բայց սա բայց։
Սա, լավ ասենք Մոդրիջ։ Մոդրիջ, դե։ Հայրեն բարքա, խզար։ Այ դա է սենց հիմա դու անում։ Մյուսը։ Շտումա բոլորը։ Այս, դե լավ, դե այդ է կովա այդ որը տեղից ասումա։ Սյո, մյուսը ով հուշեց, դու սա գալիս։ Մյուսը ով հուշեց, Քրիստիանո Ռոնալդու է վերջ։ Օրո։ Էդիքը մարկա, ավեսում ենդա։ Լավ, արդեն ասացին, Նեյմար։ Նեյմար, լավ, հա։ Սենց կկրվեմ ես։ Մյուսը, այսի։ Ես ֆուտբոլիշ չի։ Այսի պրոստը բերանը ու ասող։ Տալոն են ոնց որ։ Ուն այսի հենց։ Դե։ Դե գոր։ Բայց ով է լուրջ։ Ճմրթյան եսի մինչն է։ Չէ։ Բացարձակ չեմ։ Հլը դե տեսնենք։ Իսովա։ Մայքլ Օուեն։ Արա Օուենը իմ երիտասարդ վաղտվա փաստորեն, ես որից եք հիշել։ Ես ասում եմ Օուեն։ Անգլիայի ոսկե, այո։ Բայց ես երեքվա նկարա, Օուենը ու ազակ թվականի, եթե չեմ սխալվում, լավագույն ֆուտբոլիստ է, թե 2000-ի։ Ինքը լավագույն երիտասարդ ֆուտբոլիստ էր դարձել 2 տարի առաջ։ Golden Boy։ Չէ, ոսկե գնդակ հենց։ Մյուսը։ Եսի համ ձվաձևը համի կողքից ոնց որ տարշացան։ Եսի ձվաձևը։ Եսի իր իրական դեմքն է։ Լուիսնա։ Տեսնենք ով է։ Պաուլո Մալդինի, սա վերջինը կաներ։ Բայց ծափար են գորին։ Խուճուճի գերեք հաշվով գորը հաղթեց։ Շատ լավ, ես առաջարկում եմ ծափարությունը չդադարեն գորին ուղեկցենք մարզահրապարակ, որտեղ իրան սպասումա շատ դաժան փորձություն։ Հիմա ինչա տեղի ունենալու։ Ես ուզում եմ մի քանի բառով բացատրեմ։ Գորը եւ Պոնչին հիմա հավաքելու են թիմեր։ Իսկ թիմերը հավաքելուց հետո մինչև մեզ խաղնացնելը մենք կմրցենք մի հատ շատ հետաքրքիր, ուրախ եւ մի քիչ զզվելի խաղի շուրջ։ Բայց դրա մասին կասեմ թիմերը հավաքելուց հետո։ Ընտեք տղան այդ ձեր թիմերը։ Չիքյանեն, բարի գնանք ընտրեք։ Այս վերջնի կդում այն։ Իշի վերջին ի՞նչ եմ արա։ Վերջինը թուղթացա։ Դե գոր։ Սակ։ Բրավո։ Ես ընտրում եմ Եգոր Գլումով։ Նանը, քո նանը։ Ես ընտրում եմ Նանեին։ Ահա, շատ լավ։ Արդեն ես էլ Բաղրատ եմ ուրեմն։ Վերջ, թիմերը հավաքվեցին, հիմա ինչա տեղի ունենալու։ Քանի որ մամայի եփածը ուրիշն են, կոմոդ շատ ակտուալ է, մենք որոշեցինք մի քիչ մոտ լինենք այդ պատրաստելուն, բայց ավելի կփորձենք իհարկե ավելի զզվելի բաներ պատրաստել, բայց ինձ թվում է մամայի եփածը շատ ավելի զզվելի բաներ են պատրաստում։ Բայց այս անգամ դու ես փորձելու։ Հիմա ինչա տեղի ունենալու։ Դուք ձեր թիմով որոշելու եք, թե ինչ են խմելու մրցակիցները, իսկ մրցակիցները որոշելու են, թե դուք ինչ եք խմելու։ Տեսնում եք այնտեղ կան շատ հետաքրքիր տարբեր բաղադրիչներ։ Վալերիան կա էլ։ Կոկտեյլ պատրաստելու, մենք պատրաստել ենք զզվելի կոկտեյլ, իհարկե ձեր ծափարությունների ներքո։ Հարվածում եք հատ առ հատ, ինչին կպավ ես դրանք խառնում եմ, մրցակից թիմը Չինգաչունգի օգնությամբ որոշումա թե ինձից ով է խմելու, ուտեն շարունակ։ Եկեք նախ որոշենք ով է առաջինը խփում։ Դե դի արդեն դուք որոշեք։ Մենք արագ ենք որոշում։ Վերջինը մկրատեի արա, լավ, մկրատեի արա։ Ինչ։ Մենք ենք խփում առաջինը։ Գպանք ենք խփում առաջինը։ Ծափար են կարմիններին, գորզի չեք եւ այսպես։ Հիմա առաջին բաղադրիչնա որոշվում եւ այսպես։ Պոնջ, ինչ ես ուզում բայց խմես։ Ամենավատմանը կտեմ, մի ոպե, կա խնձորի քացը, տոմատի հյութ, ոչ ալկոհոլեն արա։ Բոլորը ստեղ են, բոլորը։ Խոշլամի ջուրը լավ չի։ Նայեցն չի հետ։ Գնաս լավ, խփում եմ։ Ոնց, դավայ, դե։ Ում կպավ, կպավ, ասմա։ Ոչ ալկոհոլային գարեջուր։ Ահա, ոչ ալկոհոլային գարեջուր։ Ես սնում եմ սանից։ Ահա, գնաց։ Հիմա գորը։ Ինչ ես ուզում գոր, ասա։ Ես ուզում եմ ձետ։ Հա, իսկ եթե ասում եմ ձետ ու խփում եմ ձետին։ Չէ, կապ չունի։ Կապ չունի։ Միա ձետ ենք նվեր տալու։ Ահա։ Ոչինչ, ահա, ստանդակա։ Ամենակարևոր բանը, երբ չի կպնում, ասում ենք ջուր։ Հիմա վերջին մի քիչ հետ կանգնի, որ այս այստեղ այտեն։ Ու մյուսը միա զվերի բան։ Միա ջերկի էլի աղբերես գարեջրի հետ։ Թթվի ջուր։ Թթվի ջուր։ Ահա, նենց սկլի։ Հիմա պետքա որոշեք ձեր թիմիցով։ Կա կամավոր, որ ինչ-որ մեկ ուզմա, թե չինգաչունգ։ Ոնչի սիրած կոկտեյլն է, չէ՞ դարը։ Այդ միջև էլ պետքա խմբի։ Այո։ Մենք պետքա գնանք տեղ։ Կամավոր ունեն նանեն, ծափարեք նանեն, մի րոպե։ Մի րոպե։
Ելը ծափերի ներքո, Նանե ջան, MMA-ի ռեգբի ու թթվի ջուր։ Գնաց, բարձր, բարձր, բարձր։ Բրավո։ Բրավո։ Շատ լավ։ Ապրես Նանե ջան, չզանգես։ Հերթը ասավ գորեն ցարվածների, Գոր ջան, հիմա ոնց որ իրանց պետք է։ Լավ, լավ, ջան։ Նանեին եկեք զիջենք, մի անգամից Նանեն թող սկզբի ցարվածի։ Եվ այսպես։ Դան շակմա ջուր։ Հիմա ինձ համար խարշլամի ջուրը ամենազզվելն է, բայց փոնչը կա սիրում է։ Չէ, չեմ սիրում, ամեն ինչ ասում եմ գորախ։ Կարմիրներ ինչին խփենք։ Ձեր։ Թե խարշլամի ջուր։ Ձեթը օքեյ է, ասենց ասեմ։ Լավ, փորձեմ խարշլամի ջրին։ Թթվի ջուր։ Նանե ջան, կուզես։ Շատ լավ, եւ վերջին արվածը։ Հենց խարշլամի ջուր։ Zed! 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 Ես առաջարկում եմ նանեն խմի։ Դե, կամավոր կա։ Չէ, կամավորը որն այդ ծավը տանեմ։ Չինգաչունգ է թայք։ Լավ եք չինգաչունգ անենք, բայց փոնչը գնանք։ Անգամ չի բառնվում ձեր։ Մեկից վերջո չկա չինգաչունգ։ Ոյ։ Չինգաչունգ։ Փոշան, այս բաժակով բայց մեծ սրտով։ Ոյ, օրը լծեթը։ Ա, դե լավ, ամեն օր մի երկու այդքան ուտում ես ես։ Այս բաժակով ուզում եմ խմեմ։ Մեր գորի կենացը։ Դե, ծապերը։ Միչը վերջ։ Միչը վերջ։ Մեջքը պրտեմ, մեջքը պրտեմ, մեջքը պրտեմ։ Բրավո, բրավո, ապրես, ապրես, ուզում ես ջուր, հոպ չեմ տա, դեվոր տենցա պոնչ, ես տալիս եմ կեզ մի անգամ իզ դունտրի իրանց առաջին բաղադրիչը, գնաց պոնչ, ինչ ես ուզում խփես, ձենը չի անում, իս ինչ էր, ձետ, չէ, չէ, ձետ չէ, մեջ տեղով անցա, ես ինչ այլ, ես սաղի խփիր, եկ եք կրկնապատկեր Աստատ։ Նրանակ, ի՞նչ ատեղ, ոչ ալկոհոլ։ Ոչ ալկոհոլային գարեջ։ Ես ուրիշ բան չեմ կարող։ Դե, մյուսը, մյուսը։ Ոչ ալկոհոլային գարեջ ու գնաց։ Հանքային ջուր։ Հանքային ջուր։ Ես էսի խմում եմ։ Հանքային ջուր։ Մետ Վալերան կա, մետ Վալերան կա։ Հələ Վալերան կա ուզվում։ Ահա, Վալերան կա ջերմուկ արդեն թունավոր։ Հա, դենց է կար։ Հա, ես սիրում եմ։ Առաջին գա չունգի։ Վալերան կա սիրում եմ։ Դե թող, հա, խմի, խմի։ Կարմիններ միացելը։ Հա, Վալերան կեն էսեր, հա։ Այո, հենց էդ էր Վալերան կեն։ Բարձր, բարձր միած ոգևորը։ Ահ։ Ապրես։ Շատ լավ, դե հիմա արվածին։ Մեծ մարդ է, էլի ծխմի Վալերիան գա։ Գնաց, մի հատ կրիսավարի էլ։ Կտծվել է, էլի։ Քանես ուզում։ Չէ, ես սյոժը խաշամի ջուր եմ ուզում։ Ձետ։ Ձետ։ 100% ձետեր ես։ Տրոգա։ Մի հատ է ձետ, լավ, մեկը։ Ձետ։ Պրոստը ձետ է խմելու մեկը։ Դե, դե։ Էս։ Էսի ձետը եւ ջուրը։ Ձեթ լայթ է։ Դե։ Տոմատի հյութ։ Գնաց, այս։ Մայա։ Հիմա բայց ես էլի չինգաչունգի մասնակցում եմ։ Չէ, չէ, երկու օքեն մնացել։ Դու արդեն դուք եք որոշում տվել։ Կամավոր։ Օ, գոլամավոր։ Բարձր Եգոր Գլումովին։ Ձեթը, կծու տոմատը եւ ջուրը։ Ես պետք է այ գորջան։ Ինչո՞վ։ Աղով խառնենք։ Դու իհարկե։ Հա։ Ինչ ես էլ ուզում։ Մեկ է մոխրամանը փոխեմ։ Է, ի՞նչ ես ասում դեր։ Օ՜, մի հատ է։ Լավ գնաց, ոնց որ կարողա մի հատ է։ Սրանք բան բանը։ Դե մենք դակը գորին թող վերջին արվածը կատարի ձեր թիմի։ Օ՜, մուկթեյ։ Մուկթեյ, այո, առաջին մուկթեյ։ Մուկթեյ։ Դե։ Պոնջ։ Կապապ։ Աշտամի ջուր, կապապ։ Ես վերջին եմ։ Մի հատ է Վալերան կա, որ վերջում մարդուս հետ է պատանա։ Ամեն դեպքում։ Էլը։ Ինչ։ Թան։ Թան, ես տեսա թան։ Դե մարսի վերջում էլի։ Մուկ թե, խաշլամա թան։
Օй, էս իսկական կոմբո է։ Էս ամեն կիրակի մարդիկ Սևանում սենց բաներ են խառնում իրար հետ։ Էս դարավ են ցիանից։ Բարյա խորժակ, ծափերը, ծափերը։ Բարձր ծափերը Արմին Սահակի։ Բրավո։ Ասեմ լավ է։ Ընտի։ Եվ վերջին կոկտեյլը, որը հիմա կպատրաստվի։ Ջուր խմես։ Ջուր։ Գոր, մի հատ գիտես ինչ ա։ Ինչ ա պետք, աղբյուր ջան։ Կիտրոնի հյութ։ Ուր ա էդ։ Չէ, մեկա։ Ահա հենա։ Համար թարապես մեկա։ Ջուր։ Ջուր։ Ջուր եւ ջուր։ Այս ես խմեմ ավեսով։ Եվ վերջինը Նանե ջան։ Մի բան։ Ձեթ։ Ձեթ։ Չէ, կգնա պատկերը նայենք։ Մի րոպե։ Օփ, չէ, Ստեփան։ Տոմատի կծու հյութ։ Բայց դեմից կպա հաշվեցին։ Հա։ Ահա, ինչա, ձեթ։ Ձեթ չէ։ Բագրա, համաձայն ես, համ ձեթ, համ տոմատ։ Սա, համաձայնա, ծափարեք Բագրատին։ Ինքը կապույտներից է հիմա։ Դե, մի հատ բարձր ծափերով։ Դե, մի հատ հաջող ասա։ Շատ լավ, եկեք ծափարեք մեր բոլոր մասնակիցներին։ Այո։ Այս համարցակ զզվանքությունը խմելու համար։